Ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը կարծում է, Հայաստանի համար ձեռքբերում կլինի, եթե հաջորդ տարի գոնե պահպանվի 2015 թվականի վիճակը. Եթե մենք կարողանանք դիմակայել, ինչպես 15 թվականին ենք ապրում, գոնե 16-ին, գոնե վիճակը չվատանա, ես կարծում եմ, որ մենք շատ լուրջ հարցեր լուծացանք։ Այժմ հարկային օրենսգիրքն է փոփոխվում, նախարարն ասում է, փորձելու են կարգավորել դաշտը, երկարատև կայունություն ստեղծել գործարարների համար, նպաստել տնտեսության աշխուժացմանն ու հարկերի հավաքմանը։ Գագիկ Խաչատրյանի խոսքով, իրենք արդեն իսկ բազմաթիվ արտոնություններ են տվել փոքր ու միջին բիզնեսին, փաստաթղթերով աշխատողների շրջանառության հարկն են նվազեցրել, սակայն կասկածներ ունեն, որ խոշոր գործարարներն են օգտվում փոքրերի համար նախատեսված արտոնություններից, ուստի խստացնելու են վերահսկողությունը։ Շրջանառության հարկի դաշտում բազմաթիվ տնտեսվարողներ փորձում են գրավել այն տեղը, որը իրենցը չի, թաքցնելով շրջանառության ծավալները։ Այդտեղ մենք ուրեմն կոշտ վարչարություն ենք անելու, որպեսզի մի կողմից պաշտպանենք այն փոքր միջին ձեռնարկատերին, որոնք ազնիվ են աշխատում, մյուս կողմից հարկային եկամուտների մեծ կորուստներ կունենանք։ Այդ արտոնությունը, կառավարությունը աննախադեպ արտոնությունը տրվել է ոչ նրանց համար, տրվել է հատկապես փոքր ձեռնարկությունների համար, որպեսզի նրանք կարողանան ֆինանսապես բավարարար ռեսուրսներ ստեղծեն և զարգանան։ Ինչ է ենթադրում կոշտ վարչարությունը, վարչապետը ասել է ստուգումներ քիչ արեք։ Միայն ստուգումներով պետք չի, որպեսզի բիզնեսի մոտ մենք կարողանանք լրացիչ հարկային պարտավորությունը ստեղծել։ Դուք բազմից տեսեք, որ մենք ինքնահայտարարման ինստիտուտներ ենք զարգացնում, խրախուսման ինստիտուտներ ենք զարգացնում, որ բիզնեսը վստահ լինի, ինքը հարկային վճարում է, բայց այնտեղ, որտեղ տեսնում ենք, որ փոփոխություն չկա, բնականաբար պետք է միջամտենք։ Մեր հենց խնդիրն է դա, որ կարողանանք առանց օրենք խախտելու և առանց որևիցե էքսեսների, ցնցումների տնտեսվարողներին ցույց տանք իրենց տեղերը։ Ամեն մեկի տեղը որոշված է շուտվանից, որոշված է ով աստվերի տակ լինելու, ով է պարզ աշխատելու։ Մանր բիզնեսը միշտ էլ աշխատել է բաց, պարզ։ Փոքր ու միջին գործարարները մտավախություն ունեն, որ կառավարության հերթական նախաձեռնությունը իրավիճակը լավացնելու փոխարեն դարձյալ վատթարացնելու է արդեն իսկ բարդ վիճակը։ Ստվերում թաքնվող խոշոր գործարարներին կարելի է շատ ավելի հեշտ հայտնաբերել։ Նրան ամենահեշտ և պարզ լուծումը միայն կայան մենրանում, որ կարելի է ուղղակի մաքսային սարմանին հետևել, ինչ է կատարվում, ինչ է ներկրվում։ Ինչպես գիտեք, Հայաստանում մեծ խոշոր գործարաններ և արտադրողներ չկան իհարկե, ամբողջ ապրանքը 90%-ով ներկրվում է։ Շատ հեշտ, շատ քիչ ռեսուրսներ ծախսելով կարելի հայտնաբերել խոշորներին, առանձնացնել մանրերից և պարզել, թե որտեղ է ստվերը գտնվում։ Դրա համար իմ կարծիքով չարժի մանր բիզնեսին ևս մեկ անգամ տերորի ենթարկել։ Գործարարն ասում է, կառավարության բնորոշմամբ հարկային արտոնությունից շատերը չեն կարողանում օգտվել, այն տրվում է միայն ապրանքների ձեռքբերման փաստաթղթեր ներկայացնողներին։ Այդ փաստաթուղթը քաղցր պտուղ է, որը կախված է, բայց մանր բիզնեսին դա չի վերաբերում։ Դա վերաբերում է խոշորներին, դա վերաբերում է իրենց։ Եթե խոշորը, եթե հենց նույն մեր կառավարության անդամների, հենց նույն ստվերում գտնվող բիզնեսները չեն տալիս փաստաթուղթ, ինչպես կարող են մանրը օգտվել այդ արտոնությունից։ Այսինքն դա արտոնություն է, որը կա թղթի վրա, բայց գոյություն չունի իրականում։ Մեր երկրի պես երկրում միանշանակ համոզված են, պետք է ամբողջովին բաց թողնվեր մանր բիզնեսը, ամբողջովին ազատություն տրվեր մանր բիզնեսին, որովհետև զարգացեք, ինչպես կարողանում եք, աշխատեք, ինչպես կարողանում եք։